Որոշեցի այս անգամ նախկին իմ ավանդույթը շարունակել եւ գրքեր բերել Նիկոլ Փաշինյանի համար։ Վերջերս տեսա, որ մի քանի ամիս արտգործնախարարությունը փորձում է այդ Նիկոլ Փաշինյանի հանձնարարությունը կատարի, արցախյան բանակցությունների թղթերը հավաքի, ասում է դեռ չեն կարում։ Մեր Արթուր Խաչատրյանը երկարատև աշխատանքի արդյունքում հրատարակել է երկհատորյակ՝ Արցախյան բանակցություններ, բոլոր փաստաթղթերը, գրություններ, հայտարարություններ, բացի 2019 թվականի Մինսկի խմբի կողմից Նիկոլ Փաշինյանին ուղղված փաստաթղթի։ Մտածում եմ, շատերն ասում են մի տուր, գիրք ափսոս է։ Մտածում էի, արժե արդյոք տալ Նիկոլ Փաշինյանին, հետո հասկանում եմ, որ այսքան տարի հետո Նիկոլ Փաշինյանը, որ արցախյան բանակցությունների բովանդակությունը, իմաստը, խնդիրը ոչ միայն չի հասկացել, այլ չի ուրացել, դրա համար ձեռնպահ է մնում։ Շատ-շատ կարող եմ տալ 20-ականներին, բոլշևիկների, Չեկայի նախաձեռնած ազատ եկեղեցական, եկեղեցին պառակտող շարժման մասին գիտական մի ուսումնասիրություն։ Բայց հարցս հետևյալն է։ Քիչ առաջ խոսվեց կուսակցությունների ժողովրդավարացման մասին։ Մինչև հիմա բոլորը գիտեն, որ Նիկոլ Փաշինյանը կառավարություն է, բայց որ Նիկոլ Փաշինյանը պետությունն է, դա նորություն է։ Որտեւ այստեղ ինչ որ գաղափարներ եք բերում։ Հայաստանում գործում է կուսակցությունների մասին սահմանադրական օրենք, որը կանոնակարգում է կուսակցությունների գործունեությունը, որը ընդունվել է իմիջիայլոց ձեր իշխանության ժամանակ եւ բավականին խիստ օրենք է։ Հիմա հարց ու պատասխանի ժամանակ կարծես ԿՊԱՍՍ-ի վերադարձած լինենք։ Կառավարության հետ հարց ու պատասխանը վերածում ենք կուսակցական ժողովրդավարության։ Ժողովրդավարություն, ժողովրդավարություն։ Նայեք, իմ համար որպես դաշնակցական աննորմալություն է 1.5 ժամում համագումար ավարտել։ Շեֆը ելույթ անում, բոլորը քվեարկում են։ Լավ, մեկը չկար, որ ասեր զինանշանի ԿՊ-ի վրայի Արարատը հանելուն դեմ է, չէ, միաձայն է։ Բայց մի հարց Նիկոլ Փաշինյանին։ Քաղաքացիական պայմանագիրը, նվիրատուների այդ ցանկերը ո՞նց է հրապարակում, որ դուք հոխորտում եք, այ դուք ժողովրդավարական եք, թափանցիկ եք, իսկ մյուս կուսակցությունները չգիտեք որտից են ֆինանսավորվում։ Շատ լավ հարց էր, ես էլ հաճույքով կպատասխանեի, բայց հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այդ բանը, շնորհակալ եմ հարցի համար, պարոն Մանուկյան։ Այդ լավ տրյուկ է, որ մեկ էլ բերում են բան, ասում են սենց, սենց, ես ամեն ինչը ես կարդացի այս գրքերի մեջ ու հետը բերում են, ասենք, երկու ճամպրուկ գիրք, ասում են, ով չի հավատում, գնացեք այս գրքերի մեջ կարդացեք, պարզ է, ոչ իրանք են կարդացել, ոչ էլ ուրիշ որևէ մեկն է կարդալու։ Հիմա, այսինքն, հիմա էլ նոր բան են գտել, այդ նույն փոցխի վրա կանգնելու այդ սովորությունը ինձ հիացնում է ընդհանրապես։ Հիմա էլ նոր բան են գտել, այսինքն թարմացրել են 2000, մի րոպե, 19 թվականին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների առաջարկությունը։ Հիմա հետ գնանք։ Մի անգամ այդ փոցխի վրա կանգնեցին բանը, հուշագրերը, հուշագրերը չեն հրապարակում, հուշագրերը։ Այդ փոցխով մի հատ կանգնեցին, լավ, փոցխի վրա։ Դրանից առաջ խաղաղության համաձայնագիրը, խաղաղության համաձայնագիրը, չեն գնում էին, նայում էին, դուրս էին գալիս, սենց քրտնաթոր ինտերվյուներ էին տալիս, բան, որ, այսինքն, բան, զարթնիր լաո, խաղաղության համաձայնագրի մեջ սարսափելի եւ այլն եւ այլն, խաղաղության համաձայնագիրը հիմա հրապարակված է։ Հիմա ձեզ թվում է, թե այդ 2019 թվականի այդ ձեր գովական առաջարկությունը չի հրապարակվելու։ Ձգում ենք, հանգիստ տեղավորվեք այդ փոցխի վրա, հանգիստ նորմալ տեղավորվեք այդ փոցխի վրա, որովհետև այդ փոցխը նույն տեղը բան անելու, վայրէջք է կատարելու, ճշգրիտ նույն տեղը։ Եվ ինչ վերաբերվում է կուսակցությունների մասին օրենքին, որ ասում եք մենք ենք ընդունել, եթե այդ կուսակցությունների մասին օրենքը ձեզ հնարավորություն է տալիս գնալ, փակվել որևէ տեղ, փակվել բառից բուն իմաստով եւ կուսակցական ժողով անել, ուրեմն դա վատ, այսինքն վատ սողանցքներ է թողել։ Ինչ է նշանակում կուսակցությունը գնա փակվի կոնսպիրատիվ համաժողով, այդ կուսակցությունն է թե բան, ինչ որ խմբակ կոնսպիրատիվ, չեմ ուզում ասեմ ահաբեկչական։ Պետք է փոխել այդ օրենքը, պետք է արգելել դա։ Ինչ է նշանակում գնալ, փակվել Ծաղկաձորում բան կամ որևէ տեղ չգիտեմ, մայրաքաղաքից հեռու, որ հանկարծ ոչ մեկ չիմանա եւ այլն, վերջում էլ գալ երկու տող հաղորդագրություն անել, թե էս ընտրվել է, ստեղ էս ոնց է ընտրվել, ոնց է, ով է ընտրել, ուր է քվեաթերթիկները, ուր է քվեարկությունը։ Արձագանք։ Այս ելույթը կվերցրեք։ Այդ ելույթ չի, հոդված է, կարդացեք, տեսեք ոնց եկեղեցու դեմ արշավը Չեկայի ժամանակ անգամ տապալվել է։ Բայց Լուրջ եք ասում, էսա Չեկայի մասին եք խոսում։ Հիմա շարունակեմ։ Մի քանի հարց դրեցիք, բայց մի հարցի չպատասխանեցիք։ Այդ որ գլուխ եք գովում, ՔՊԻ նվիրատուների ցուցակը մի քանի անգամ ասել եք, այդ եթե մենք չբացահայտենք, որտեղից եք ժողովուրդը իմանալու։ Սուտ եք ասում։ Ասեմ ինչի, որովհետև ՔՊ նվիրատուների ցուցակ չի հրապարակել։ Ինֆոկոմը հարցում արել 23 թվին, չեն պատասխանել։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնը դատի ա տվել 23 թվի դեկտեմբերին, ստիպված հաշտություն կնքելուց հետո նոր բան են արել։ Ժողովուրդը գիտեք որտից է իմացել։ Սիվիլնեթի հետաքննող լրագրողները ու կազմակերպած հանցավորության ու կոռուպցիայի լուսաբանման միջազգային նախագծի շրջանակներում է, որ բացահայտվել է այն բոլոր կեղծ նվիրատվությունները։ Հիմա մեկ էլ այդ փակվելու հետ կապված։ Փակվում են դաշնակցականները կամ ուրիշ կուսակցականներ։ Փոխեք օրենքը, գրեք բոլոր կուսակցությունների ժողովներին Նիկոլ Փաշինյանը կարող է ներկա լինել։ Օրենքը փոխեք։ Այսինքն ի՞նչ է նշանակում։ Նայեք, 1.5 ժամում համագումար անելը աննորմալություն է։ Այդ քվեարկությունն էլ եք հաշվում։ Այդ բան էր, հա, ուղիղ եթերը ձևի համար էր, մենակ շեֆի ելույթի համար էր, մեկ է ձեր քվեարկության համար։ Լռություն, լռություն, լռություն։ Նիկոլ Փաշինյանը 15 թվականին էր, կարծեմ, կարծում եմ կհիշի, ինքն էլ Ալենն է Սիմոնյան, երբ որ ՔՊ նոր ձևավորված էր, մի առիթով ինձ ասեց, որ գիտես, ասեց, մեր կանոնագրի կարգապահական մասը Դաշնակցությունից ենք վերցրել։ Եթե իմանայի այսօրն էր հասնելու, կխնդրեի, որ չվերցնեի, որովհետև, լսեք մի րոպե, որովհետև ինչ-ինչ ժողովրդավարական կուսակցությունում, այդ թվում ու առաջին հերթին Դաշնակցությունում, երբեք թույլ չի տրվի այլ կարծիք ունեցող կուսակցականի հեռախոսի մեջ փրփրել, ոնց որ են Հովիկ Աղազարյանի դեպքում է։ Երբեք թույլ չէր տրվի։ Իսկ ինչ վերաբերվում է այդ խաղաղության փաստաթուղթ ձեր կոչվածին, հա, ծանոթացել ենք։ Ծանոթացել ենք ու բարեբախտաբար ծանոթանալու արդյունքում է հիմա ասում ենք, այն բոլոր կետերում, որ հայկական կողմը առնվազն առաջ է քաշել, գլխավոր շտաբի քարտեզներ, սահմանում հայլային ետքաշում, միջազգային կառույցի ներկայություն վեճահարույց հարցերի լուծման համար, բոլոր այդ կետերը Ադրբեջանի պահանջով զիջել եք։ Բա ի՞նչն եք թողել։ Ոչ մի բան չեք թողել այդ թղթի մեջ։ Տեսել եք 24 թվին էլ այդ թուղթը։ Դրա համար էլ արգելեցիք ադրբեջանցիների պահանջով։ Տեսել ենք այդ թուղթը, տեսել ենք զիջումները։ Ինչ վերաբերում է Վաշինգտոնին։ Չէ, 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 չեղավ։ Վերջի վայրկյան, վերջի, առնվազն ձեր կայքի վրա ասեք այդ սուտը հանեն։ Վաշինգտոնի Շնորհակալություն, շնորհակալություն։ Ելույթ չի սա, ելույթ չի։ Տարին մի անգամ գալիս եք, ելույթ եք ունենում։ Տարին մի անգամ եք Պարոն Մանուկյան, տեսեք, դուք ինձ մեղադրեցիք սուտ ասելու մեջ, ես ուզում եմ առիթից օգտվել եւ ձեզ մեղադրել սուտ ասելու մեջ, որովհետեւ եթե ձեր ասածները ճիշտ լիներ, հիմա դուք, ասենք, այս վերջին 7 տարում 87 անգամ հեղափոխություն անելու կոչ եք արել։ Հիմա այդ Վաշինգտոնի հռչակագրից հետո, այդ խաղաղության համաձայնագրի հրապարակումից հետո, նույնիսկ հուշագրերի հրապարակումից հետո հեղափոխության կոչ չեք, ինչ գործ ունեք խորհրդարանում։ Բա միշտ տենց վատ է, հրապարակային էլ տեքստ է, բոլորը կարդում են։ Հիմա դուք կարիք չունեք, որ կոնսպիրատիվ ինֆորմացիա տալ։ Այն ինչ որ դուք ասում եք, բոլոր մարդիկ գիտեն, բա դուրս եկեք հրապարակներ, կոչ արեք, հեղափոխություն արեք, բա ինչ եք եկել այս փափուկ աթոռներին նստել եւ այդ փափուկ աթոռներից բան եք անում։ Կանգնեք, կանգնեք, կանգնեք էլ չնստեք։ Գնացեք, ինչ գործ ունեք բա ստեղ, ինչ գործ ունեք ստեղ բա։ Այդ տեսակ որ սուտ եք ասում, բա որ այդ ամեն ինչը ճիշտ է, բա ուր են ձեր զանգվածները, ուր է ձեր հեղափոխությունը, ոնց տես թողում եք, համակերպվում եք դուք այդ ամեն ինչի հետ, համակերպվում եք այդ ամեն ինչի հետ, բա ամոթ չի, բա դա դաշնակ, բա այս ամեն ինչի հետ եկել նստել եք, գործուղնումների եք գնում, չգիտեմ ինչ եք անում, հա։ Արմեն Գևորգյանն էր այն օրը ԵԽԽՎ-ում։ Հա, առանց գործուղման, հա, գնացել։ Պարոն Մանուկյան, մենք էլ ենք իրար հետ գնացել։ Իր հաշվին, հա, իր հաշվին, հա, գնացել ԵԽԽՎ։ Իրար հետ ենք եղել։ Բա որ այդքան սարսափազդու է, դու եկել եք ստեղ նստել, բա ուր են մասսաները, Բաղրամյան պողոտայը, մանգալները որտեղ են։ Տարեք դրեք։ Հա, հա, շատ լավ։ Իսկ Չեկայի, եկեք Չեկայի եկեղեցու հարաբերություններին չանդրադառնանք, էլի։ Որովհետև ստիպված կլինենք, տենանք, տարբերակենք, քանի ով ամեն փարաջա հագած չի, որ պարտադիր պետքա եկեղեցական լինի։ Կարող է ընդհակառակը չեկիստ է։ Եվ այդ կոնֆլիկտը դրանով է հանգուցալուծվել, որ ով որ դե չասենք ինչ։ Երկրորդը նվիրատուների ցուցակը ազդարարում հրապարակվել է, ազդարարում հրապարակվել է, բայց հիմա դուք կարաք ասեք, կարանք ասենք ինչ շատ հարցեր է առաջացնում ՔՊԻ նվիրատուների ցուցակը, բայց ես ուզում եմ տեսնեմ Դաշնակցության նվիրատուների ցուցակը։ Ես ուզում եմ տեսնեմ ՊՈՒ-ի նվիրատվությունների ցուցակը։ Ուր է, ուր է, որտեղ է։ Մի հատ տվեք նայենք այդ նվիրատուների ցուցակը։ Դուք չունեք նվիրատու, որովհետև ձեզ նվիրատու չի, որովհետև դուք քաղաքական գործունեությամբ չեք ծավալում, որ մի հատ էլ չարչարվեք նվիրատվությամբ։ Դուք զբաղված եք կոնսպիրատիվ գործունեությամբ, ես ենթադրում եմ, որ ինչ որ երկրների բյուջեներից, բանից, սակվոյաժներով ձեզ ֆինանսավորում են, դրա համար դուք չունեք այդ խնդիրը, չունեք նվիրատվություն եւ չունեք նվիրատվություն, դուք ունեք գուցե աշխատավարձ, աշխատավարձ, որ գուցե ստանում եք ոչ միայն Հայաստանի Հանրապետությունից։ Շնորհակալություն։ Բայց մի րոպե, պարոն Մանուկյան, այդ ինչ ձև է, դուք պատգամավոր եք, ուզում եմ հասկանալ։ Չէ, մի րոպե, դուք այդտեղից ձեզ թվում է, ձեզ ինչ որ ասեցիք, տես ճիշտ ասեցիք։ Դուք տեղից որ խոսում եք, մեկը ձեզ ընդհատում, հա։ Այդ դիալոգի եք վերածում, ձեզ թվում է դրանով ճիշտ եք դառնալու, ճիշտ չեք լինելու դրանով։ Գրքերն է բերես, ցույց տվեց, տարավ։ Էդուարդ Աղաջանյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Հետո կներեք, էլի, պարոն Աղաջանյան, իրար հետ են գնացել գործուղման։ Ու էլ լավ են արել գնացել են գործուղման, ու շատ վատ է, որ չեն հետում գործուղման։ Շատ վատ է, որ մեկ-մեկ գնում են, մեկ-մեկ չեն գնում։ Ձեր պատգամավորները վախվորած, ասում են գնանք մի հատ հարցնենք, մեզ կթողնեն գնանք գործուղման, թե չեն թողնի գնանք գործուղման։ Այ էս ձեր ղեկավար կազմից չգիտեմ, չգիտեմ, կա, անուններով կարամ ասեմ, անուններով, մեկ գալիս եք մեր վրա, պետության վրա, հանրության վրա մի վաճառեք ձեր աշխատելու պարտականությունը։ Դուք պարտավոր եք գնաք գործուղման, է։ Կազախստան չեմ եթում, Ուզբեկստան եթում եմ, էս իշտեղ եթում եմ, Վեննա գալիս եմ, այդ ի՞նչ է, այդ պատվերով համեր գա քաղաքական գործունեությունը։ Չէ, ձերոնք, Գեղամ Մանուկյան ասում է, ես չեմ եթում։ Լավ, կխոսանք, եթե ուզում եք դրա մասին խոսել, եթե ուզում եք դրա մասին խոսել, ես պատրաստ եմ դրա մասին խոսել, նույնիսկ տեսախցիկների առաջ։ Էդուարդ Աղաջանյան, համեցեք։ Լռություն դահլիճում։ Պարոն Խաչատրյան, պարոն Խաչատրյան, տեղեկացնեմ ձեզ, լռություն, պարոն Ալեքսանյան, պարոն Խաչատրյան, տեղյակ եք, որ հիմա հարց ու պատասխանն է։ Այդ պարոն Գեղամ Մանուկյանից սկսվեց։ Խնդրեմ, պարոն Աղաջանյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Տիկին Հակոբյան, սուս մնացեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Ցավոք, այս քննարկման ձևաչափը կառավարության հետ հարց ու պատասխան է։ Օրինակ, եթե լիներ հարց ու